Ներեցեք Հայաստան, ներեցեք տիկին նախագահ, Հայաստան Թուրքիայի պահը, թույլ տվեք շարունակել։ Շատ ինտենսիվ և բեղմնավոր արգասաբեր երկխոսություն ունենք մեր թուրք գործընկերների հետ, շատ հարուստ է մեր օրակարգը։ Կա հանձնառություն և պատրաստակամությունը, որը արտահայտված է բազմիցս երկու կողմերի կողմից, որ վերջնանպատակը հայ-թուրքական երկխոսության դա դիվանագիտական հարաբերությունների հաստատումն է երկու երկրների միջև պաշտոնապես, ֆորմալ եղանակով և այնուհետև ամբողջապես սահմանը բացելով երկու երկրների միջև և անշուշտ ստեղծել այնուհետև համագործակցությունը։ Առ այսօր երկու երկրները մեզ հաջողվել է զանազան վստահությունը ամրապնդող միջոցառումներ իրականացնել, Գյումրի Կարս երկաթուղին, սրա շուրջ այսօր ես խոսեցի, խոսվեց, որ կվերականգնվի և այս երկաթուղով տեղափոխում, տարանցում կիրագործվի։ Հիմնական հարցը այստեղ, եթե շատ անկեղծ լինեմ, հարցը այստեղ ոչ թե ինչն է, արդեն համաձայնել ենք ինչի շուրջ, այլ երբ։ Եվ իմ հույսն է, որ մենք գոնե մասնակի սահմանի բացում կտեսնենք եկող օրերի շաբաթների ընթացքում և այնուհետև լիովին կբացենք սահմանը։ Ես վստահ եմ, որ սա օգտակար կլինի երկու երկրի ժողովուրդների համար, թե Հայաստանի, թե Թուրքիայի։ Thank you very much. Next we hear Yuri Kameltuk. Շնորհակալ եմ, հաջորդը Յուրի Կամելտուկ։ Mr. Minister, how do you envision Armenia's long-term.